սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Բայոր ձեզ, ես պահին ես էլ եմ հենց մի երկերում եմ, դեմիտը սկսեմ ես իմ քնելու տեղն աեղը, արդեն շատ երկար ժամանակ չեմ ասիմ իշքան ժամանակ, այս տեղ եմ աեղը, մեր սաղ տղեքի հետ, ես եմ, կոչս ձեզ, արա, այ համբալներ, պախեք պրգվեք, Հայասք, այդ անասուններին կշեկը տեղիս, թե չէ որ մեկանք վատ ալելու, չեմ հայհոյում, ուղակի մի բան եմ ասում, կրկնվում եմ մեր բոլոր աղբերներին, ով որ ես նույն բան ռն ասելա, ստեղ կրնեք, այդ փոսում կքնեիք, որ ծուս տվեցի, անձրևը վրետ կգար, սնարադը վրովդ կանցներ, կաղոթեիր, որ գլխիդ չընկնի, այ համբալ, հետո նոր կգնար դե դուխով կխոսայիր, Սաղ մեր հայազգին եմ ասում, համախմբեք, համախմբեք կշեք էտ տականքներին ետեից, քանի դեռ չենք մենք եկել, հետե չէ որ եկանք վատ ալնելու, մեկ երկալու ենք ետեի թուրքեիր սկսենք սպանել է, ժողովուրդ ջան, լավ չի լինելու ձեր հալը, փախեք ետեից, փախեք, արա, քանի չենք եկե, գիտես քանի աղբերը ատամները սրած սպասըն, որ հասնի տե ու ձեր սատկասնելու ենք ձեզ արա, մեր կյանքի հաշվին ուզում էիք Ղարաբաղ, այդ մեր 18 տարեկանների կողքին չեք եղե ոչ մեկը, արա, գնացել եք պարաշկցե փախե արա, այ համբալներ, դուք տղա չեք արա կարոչ այդքան բան, աղբերներ ջան ես էլ եմ միանամ սաղիտ, Սաղիտ եմ միանում ու սաղիտ հետ եմ, վարչապետ, պարոն Փաշինյան, քո կողքին ենք, ես անձապ սաղի կոմից ասում եմ, որհետև վստահ եմ, եստեղ իմ հետ ով եղել է, սաղնել իմ բարերը կարան ասեն պատվերջիտան են, սաղիտ կոմից ենք ենք, վարչապետ քո կոմից ենք, քշի դրանց Հայաստանից, խրգի թող գնան Թուրքիա ապրեն ու իմանան ինչ կա չկա, այսքանը կասեմ, ինդեղ եք, մինչև կգանք ժողովուրդջան էդ հարցնեքը լուծենք, ներսի թուրքերի հարցնեքը լուծենք, մենք չենք պարտվե, չմտածեք թենց բան, մեր 18 տարեկանները մենք չէ, ես չէ, ոչ մեկ, մեր 18 տարեկանները սպարտանցիների կռիվ են տեղ տվե, 7 հոգով 250 հոգանոց հարցակում են հետ տվե, ոչ մեկ չէ եղել կողքները, հեմ էլ լավ տղա են խլայցեղը, պախեք պրգվեք աղբերը, ստեզ մի անգամ ու ձիլ 101-ը կշելու ենք Երևան, ու տենանք ովա առաշները սկանգնելու։ Վրանսյան կճանաչի Արցախի կարգավիճակը, Մոսկվա Փարիզ իմաստավորում։ Մենք դեռ հստակ չգիտենք, թե ԼՂ հարցում ինչ համաձայնագիր են ստորագրել ռուսները, հայտարարել է ԱՄՆ պետքարտուղարության ներկայացուցիչը։ Նոյեմբերի 9-ի համաձայնագրից ի վեր ԱՄՆ-ն ու Ֆրանսիան շարունակում են խոսել այդ մասին, ակնկալելով պարզաբանումներ ու բացատրություններ, թե համաձայնագրի թե դրանում Թուրքիայի դերի վերաբերյալ։ Այդ ամենը թողնում է Ռուսաստանի ուղված պարբերական ակնարկի տպավորություն, որ Մոսկվային կասկածում են Թուրքիայի հետ սեպարատ պայմանավորվածության և այդպիսով Մինսկի խմբի համանախագահության ձևաչափը դեֆակտո խաղից դուրս դնելու մեջ։ Մյուս կողմից, եթե կա Ռուսաստանի հանդեպ այդպիսի կասկած, ապա ԱՄՆ-ն ու Ֆրանսիան առնվազն իրավական առումով ունեն հնարավորություն վերադառնալու խաղ, օրակարգ բերելով Արցախյան հարցի վերաբերյալ նոր իրողություններ։ Ընդ որում խոսքը հենց իրողությունների, ոչ թե մտքերի ու գաղափարների մասին է, որովհետև Ռուսաստանի հովանու ներքո նոյեմբերի 9-ի համաձայնագրով արձանագրվել են նոր իրողություններ, ոչ թե նոր ձևաչափ կամ նոր գաղափարներ։ Իրողություններ, որ ձևավորվեցին Թուրքիայի սանձազերծած պատերազմի հետևանքով։ Ըստ այդմ, եթե դրանք չեն բավարարում նահանգներին ու Փարիզին, ապա տրամաբանությունը հուշում է, որ պետք է արվեն դրանք փոխելու ուղղությամբ կոնկրետ քայլեր։ Ըստ այդմ, ամբողջ հարցը հենց դա է։ Կա այդպիսի քայլերի ցանկություն և մտադրություն, թե հայտարարությունները սպասում են պարզաբանումների։ Ընդամենը երկիմաստ խաղ են ռուս-թուրքական տիրույթում, երկու կողմերի վրա առանձին ազդեցության հաշվարկով։
կամ մեկ կողմի Ռուսաստանի հանդեպ ազդեցության, դիտարկելով այն, որ Թուրքիան առնվազն ֆորմալ իմաստով հենց Վաշինգտոնի եւ Փարիզի կողմում է, լինելով ՆԱՏՕ-ի անդամ։ Եվ եթե կա Թուրքիայի դերի նաեւ նոյեմբերի 9-ի իրողությունների հանդեպ վերապահում, ապա կան այդ առնչությամբ իրավիճակի վրա ազդելու բազմաթիվ լծակներ, որոնք գործի չեն դրվել պատերազմի ընթացքում։ Միևնույն ժամանակ, ինչ էլ գործի դրվի, անկասկած պետք է լինի մի սկզբունք, չվնասել առավել ևս փխրուն խաղաղությանը։ Այդ ամենով հանդերձ, իհարկե, ԱՄՆ պետքարտուղարության պարագայում կա մեկ այլ հանգամանք։ Ընդհանրապես, որքանով է հնարավոր լուրջ գործոն դիտարկել մի վարչակազմի վարկագից, որը առնվազն այս պահի դրությամբ ունի ընդամենը երկամսյա կյանք։ Ու թեև խոսքը միակ գերտերությունը ներկայացնող վարչակազմի մասին է, այդուհանդերձ խիստ ժամանակավորությունը առաջացնում է հարցեր, կապված ներքայիս վարկագծի հեռանկարների լրջության հետ։ Դրանք զուգահեռ այդպիսի հնարավորություն ունի Ֆրանսիան, որի Սենատում էլ հայտնվել է Արցախի ճանաչման օրինագիծ։ Դա կլինի իսկապես նոր իրողություն, եթե ՆԱՏՕ-ի անդամ Ֆրանսիան ճանաչի Արցախի անկախությունը կամ առնվազն որևէ միջանկյալ կարգավիճակ, որը թույլ կտա Փարիզին սկսել որակապես այլ աշխատանք Արցախի հետ։ Դրա համար, իհարկե, օբյեկտիվ իրողությունների բերումով շատ կարևոր է լինելու կուլիսային աշխատանքը Ռուսաստանի Դաշնության հետ։ Ի վերջո, եթե առկա է ձևաչափի դեֆակտո փոփոխություն, ապա Փարիզի համար թերևս չկա միջնորդական չեզոքության պահպանման իմաստ։ Նրա իմաստը այլևս չկա որևէ կողմի համար։ Փոխարենը կարող է առաջանալ ճանաչման իմաստ այն համաձայնագրի շրջանակում, որ կնքել է Ռուսաստանը, քանի որ դրանում ռազմավարական ընդգրկումով Ֆրանսիայի համար թերևս առավել նախընտրելի է հայ-ռուսական, քան թուրք-ադրբեջանական ամուր միտքը։ Հիմա տարբեր մարդասիրական օգնությունների աշխատանք է տարվում այստեղ, որ հասցնենք Արցախ։ Մեր զրուցակիցն է Գլենդելի քաղաքային խորհրդի նորընտիր նախագահ Արդի Արտաշես Քասախյանը։ Ամերիկայի հայ համայնքը ինչ տրամադրությունների մեջ է այսօր, ինչպես է գնահատում ստեղծված իրավիճակը, ներքաղաքական լարվածությունը Հայաստանում։ Կարծում եմ, ամբողջ համայնքն է նույն վիճակում, բայց ես կարող եմ խոսել Գլենդելի բնակության մասին։ Մենք ցնցված ենք ու մտահոգ։ Գլխավոր մտահոգություններից մեկը Արցախում ստեղծված իրավիճակն է, թե ինչպես պետք է ժողովուրդը, որ այդտեղից դուրս եկավ, օգնենք, որ վերադառնա, կարողանան իրենց կյանքը կառուցել։ Հիմա տարբեր մարդասիրական օգնությունների աշխատանք է տարվում այստեղ, որ հասցնենք Արցախ։ Ինչ կարծիք ունեք Հայաստան ԱՄՆ հարաբերությունների զարգացման վերաբերյալ։ Հայաստանի եւ Ամերիկայի հարաբերությունները զորացնելու աշխատանքը մշտական է, անկախ նրանից, թե ինչ է տեղի ունենում Հայաստանում։ Դա շարունակում է Հայաստանի անկախության օրվանից մինչ այսօր։ Վերջին դեպքերը շատ մարդկանց աչքերը բացել են, և մարդիկ իրենց ուշադրությունը դարձրել են քաղաքական մասնակցության կարևորությանը, բայց այդ առումով շատ բան չի փոխվել։ Պարզապես, հասարակ բնակչությունից շատ ավելի մեծ թվով մարդիկ են սկսել հետաքրքրվել այդ հարցերով։ Ինչպես պետք է զարգանան հայ-ամերիկյան հարաբերությունները արդեն Բայդենի օրոք, հաշվի առնելով, որ անցած տարիների ընթացքում Թրամփը որևէ հետաքրքրություն Հայաստանի նկատմամբ չցուցաբերեց։ Ժամանակը ցույց կտա, թե արդյոք այդ հարաբերություններում ինչ-որ բան փոխվելու է։ Ընդհանրապես, մենք տեսել ենք, որ վերջին 20 տարվա ընթացքում ԱՄՆ-ի կողմից Հայաստանին տրամադրվող ֆինանսական օժանդակության չափը կամաց-կամաց քչացել է։ Պետք է Հայաստանի Ամերիկայի հետ աշխատանքներով զբաղվող մարմինները աշխատեն, որպեսզի այդ օժանդակության չափերը հասնեն նրան, որքան եղել են 1990-ականներին։ Ես չգիտեմ, որքանով Թրամփի արտահայտությունները նշանակում էին, որ նա հետաքրքրվում է կամ չի հետաքրքրվում Հայաստանով, եւ նաեւ Բայդենի կողմից գիտենք, որ նա գոնե մի քանի անգամ հայտարարել է, որ նպատակ ունի զբաղվել հայկական հարցերով, բայց մենք չենք տեսել, որ այդ խոսքերը իրականանան։ Անցած տարիները հայ-ամերիկյան հարաբերությունների դիվանագիտական կապերի առումով կարող է կորցված համարել։ Ես չգիտեմ, ինչ ասեմ, թե Հայաստանում ինչ է տեղի ունենում։ Ես կարող եմ ասել, որ սյուրքահայ գաղութը միշտ էլ հետաքրքրվել է, ցավել է անհաջողություններով, ուրախացել է Հայաստանի հաջողություններով։ Դեպքեր են եղել, որ հուզիչ են եղել թե այստեղ, թե Հայաստանում։ Մենք տեսել ենք, թե այստեղ որքան հայ ընտանիքներ ազդվել են 40 օրից ավել տևած պատերազմի հետևանքներով։ Այսինքն, Ամերիկան ու Հայաստանը ունեցել են զորավոր կապեր և միշտ կունենան,
Պաճառը այն չէ, որ Հայաստանը քրիստոնյա երկիր է, այդ կապերի պաճառներից գլխավորը հենց Սփյուռքն է.